Անկա պասուտը։ Եվ երկու երեք ամիսը մեկ, հենց այսնում դալիճում, հավաքվում ենք ու մի քիչ ավելի բուրըն կռիվ ենք անում, իրար հետ, սենց հանգիշ ենք խոսում, ասեմ խեին կռիվ անում, որովհետև բովանդակային ֆունդամենտալ կարևոր հարցեր ենք քննարկում տրանսպորտային համակարգի փիլիսոփայության հետ կապված, որոնցից մեկը, օրինակ, այն էր, թե ումը պետքա լինի Երևան քաղաքում տրանսպորտը, այսինքն ումը լինել ասած անձի մասին չէ, համայնք, օպերատոր, համայնք օպերատոր իրար հետ աշխատանք, այսինքն լրիվ մասնավոր կառավարում համայնքի ինչքան էր գրավչություն, այսինքն փիլիսոփայական բարդ հարցեր էին դրած սեղանին, որը առանց կռվի չէր լինում, որովհետև այդ տեսակետն է, որ ով ինչ կարծիք հայտնում է, հաստատ դրա հիմնավորումը ունի, սկսած նրանից, որ մարդկանց ներառենք, որ տրանսպորտը որպես սեփական գույք նայեն, որ երեխան, որ նստում է ավտոբուս, հասկանա, որ պապան այդ ավտոբուսի գծի մեջ փայ ունի, թեկուզ 2500 դրամ, դրական չի, թե քանի տոկոսը, բայց հասկանա, որ համայնքայինը դա համայնքի բնակիչներինն է։ Վերջացած նրանից, որ ինչ չափորոշիչների պետք է համապատասխանի Երևան քաղաքում տրանսպորտը։ Ասեմ, ոնց ավարտվեց այդ կռիվը, շատ հետաքրքիր էր կռիվները, որովհետև կռիվների մեջ էլ էր բովանդակությունը լավը, մենք քննարկում ենք, թե 850 000 եվրոն մի օգու տայինք, թե 150 000 եվրոն մեկին տայինք, մնացածը ներսի ռեսուրսով անենք, համայնքը փող չծախսի, բայց առնվազն մի արդյունք կար կոնսենսուս, երբ որ արդեն խորհրդատուն եկեք գործեր անում, հասկանում ենք, որ մարդիկ կարող մասնագիտական հարցադրումներ անենք, եկեք նեղ ոլորտային հաջողած փորձեր բերած, մարդկանց խել խրած չսովորացնենք, մանավանդ որ ոչ մեկիս չէին հրավիրելու Շվեդիա կամ չէին հրավիրելու Ֆրանսիա տրանսպորտային համակարգ ներդնենք որպես էքսպերտներ, այսինքն որ էքսպերտը գալիս է, մենք կարելի համեստրնել էքսպերտի կարծիքը լսել, հիմա էքսպերտները եկել էին Հայաստան, ասում են ձեր տրանսպորտային համակարգը գործում է ոչ օպտիմալ, սխալ է գործում, երբ որ մենք տեսնում ենք մեքենան յուղավարում, թողում է կամ յուղատու, հա մի օր ենք ավելացնում, երկու օր ենք ավելացնում, բայց երրորդ օրը տանում ենք արհեստավորումից, որ անընդհատ յուղ չլցնենք, չէ՞, մեջը ծախսանենք, հիմա մեր տրանսպորտային համակարգը վատն է, մենք երբ որ քննարկում ենք այս վատ տրանսպորտային համակարգում ինչ անենք, ոնց միջնորդենք, գին անենք, ինչ անենք, այդ յուղ լցնելու պես բան է, պարզ ասեմ, հա մի քիչ դժվար է այդպես ականջա հաճո որոշումներին դեմ դուրս գալը, բայց երբ որ առաջ անգամ սիրուն ավտոբուսներ էին բերում, ես չէի խուսափում անգամ հրապարակային ասել, չեմ ասում փակ քննարկումների ժամանակ, իսկ ես վերջին ընտրություններից առաջ, երբ որ երկու քաղաքական ուժ իրար հետ կռիվ էին անում, թե ում ձերբերման շնորհքն է մաների ներգրավումը, կատակ էի անում, ասում հիմա բոլորն ասում են, իրան շնորհքով այեք, հենց հերթը ասելի, որ ինքնարժեք աշխենք, հասկանանք, թե մաները ինչ նշանակություն ունեցե, մեկը մյուսի վրա գցելու այդ մաները բերելու որոշումը, որովհետև ազդելու է գնի վրա, որովհետև բրենդը երբ որ առնում ես, այդ բրենդը լավ բան է, որ ունես Երևանում, բայց ինքնարժեք է ձևավորում, դու կարող ա պարզվի, որ կարայի տրանսպորտի չափորոշիչ տա, այդ թանկ ավտոբուսը բերես, չնկարվեր, հիմա երկու երեք կարևոր բան ասեմ, իմ համար մասնագիտորեն անընդունելի է, երբ որ ես մոտավոր ինքնարժեքի պարագայում պետք է սկսեմ քննարկել գին, գին կարելի է քննարկել, երբ որ առնվազն ունեմ պատկերացում իրական ինքնարժեքի մասին, ոչ թե մոտավոր ինքնարժեքի, դա տնտեսության կանոններից մեկն է, որ գոնե պետք է գրան դրանք մոտավոր, այսօր գին քննարկել պետք է լինենք ազնիվ ու ամենակարևորը պետք է Հայաստանի Հանրապետության բոլոր բնակիչները դրա մասին իմանան, որ այսօր քննարկել գին նշանակում է չբարեփոխել տրանսպորտային համակարգը, հիմա ասեմ թե ինչու, որովհետև տրանսպորտային համակարգի բարեփոխում առաջի հերթին ենթադրում է փոխել շարժակազմերի ձևը, գծերի ձևը, ես կբերեմ մի քանի տիպ, նոր ցանցով պլանավորվում է ունենալ խորհրդատուի տված ընդամենը 42 երթուղի, տրանսպորտային միջոց կար, որից 1400-ը միկրոավտոբուս էր, 615-ը ավտոբուս, ամբողջ նոր ցանցը սպասարկելու համար հանրաճեշտ 840 ավտոբուս, ընդ որում այդ 840-ը միանգամից գծի մեջ չեն ելնելու, առավելագույնը ելնելու 810 մնացածը պաղստային շարժակազմերը, ցանցի ընդհանուր ուղեգծի երկարություն 4095 կիլոմետր, ավտոբուսներին բաժիններ են գնում 1800-ը միկրոավտոբուսներ, 2100-ը միջին գծի երկարությունը 40 կիլոմետր էր, 41,
Նոր ցանցն առաջարկում է 280,000 ավուցուն, մի 1 շրջանինը 28,1 կիլոմետր, այսինքն էականորեն կրճատում։ Եվս մեկ հետաքրքիր տիպ, շարժակազմի տարեկան վազք 200,000 կիլոմետր։ Առաջարկվում է ունենալ 50,000 կիլոմետր շարժակազմի տարեկան վազք, այսինքն տարեկան վազքը կրճատվելու է նոր ցանցով 4 անգամ։ Շարժակազմերի տիպը նվազելու է։ Բնականաբար սա իր հերթին բերելու է ծախսերի էական նվազեցման։ Հիմա մենք այս ամեն ինչը չենք անում։ Ասում ենք եկեք քննարկենք գինը։ Ես մեծ ովը թողե բարոյական իրավունք տվե գին քննարկենք մի բանի, որը մեր սխալի հետևանք է։ Մեզ էս օրինակը բերում եմ ավելի պատկերավորելու համար, բերեմ երկու հատ տիպիկ օրինակ։ Մի պա պատկերացրեք, կանչում ենք տաքսի ստեղից, որ գնանք Աչատնում։ Գալիս է տաքսին, ասում է մի վարքյան, հեսա քշեմ քեզ կտանեմ Աչատնյան։ Քշում է ստեղից Ավան, Ավանից գնում է Զեյթուն, Զեյթունից տանում է մեզ Աչատնյան։ Հաշվի չմիացրած, ասում է, դե վճարի, մի կիլոմետրը 100 դրամով վճարի, այդ մարդ ճիշտ է սխալ ասում։ Գնացել ենք 35 կիլոմետր, ուզում է 3,500 դրամ, սխալ բան չի ասում։ Հա, ուրիշ բան, որ մենք գիտենք, որ մենք ստեղից նստենք գնայինք, 35 կիլոմետր չկլնի, 11 կիլոմետր կլներ, ուզեր 1,100 դրամ։ Հիմա, որ ինչ-որ մեկը ինքը իրեն հարմարեցված, ճանապարհով գնացել է 3,500 ուզում, կսկսենք կռիվանը։ Բերեմ երկրորդ օրինակը։ 4 հոգով դուրս են գալիս, կանչում ենք տաքսի, որ գա մեզ տանի։ Երբ որ տաքսին գալիս է մի մեքենա, նստում են, գնում են, վճարում են 1,100 դրամ։ Եթե սերվիզը մեզ ուղարկի 4 հատ տաքսի, ասի առանձին-առանձին նստեք, գնացեք, հնարավոր է գնանք, եթե ուզեր մի ուղևորա փոխադրման գին, բայց ինքը ուղարկում է 4 հատ տաքսի, ամեն մեկին վերջում ասում է, դե բռնել 1,100 դրամ, վճարի 4,400 դրամ։ Հիմա այսօրվա տրանսպորտային մեր համակարգը աշխատում է սենց։ Կամ ուղարկում է մեկի տեղը 4 հատ տաքսի, կամ եթե մի հատ տաքսի է ուղարկում, գնում է Ավանով, պտտվում է Զեյթունով, գնում մեզ հասնում է Աչատնյան։ Հիմա մենք ասում ենք, եկեք նստենք, սրա գինը հաշվենք ու հասկանանք, թե մարդիկ դրա փողը ոնց տանք։ Ես ասում եմ, կներեք, բայց ես չեմ ուզում սրա հաշվարկին մասնակցել, որովհետև սրա հաշվարկին մասնակցել նշանակում է հերթական անգամ երկարացնել և հերթական անգամ ուշացնել տրանսպորտային իրական բարեփոխումները։ Մեկնաբանեմ ինչու։ Այսօր դուք վերեցիք օրինակ, որ օրինակ Շենգավիթից գնում է մասիվ տրանսպորտափոխում, ինքը օգտվում է երկու անգամ։ Այսօր Երևան քաղաքում տրանսպորտային համակարգը աշխատում է հետևյալ կերպ, որ ուղևորափոխադրումների 94%-ը իրականացվում է առանց տեղփոխի։ Միայն 6%-ն է, որ իրականացվում է տեղփոխով։ Տրանսպորտային նոր ցանցը նախատեսում է առանց տեղփոխի ընդամենը 40% ուղևորափոխադրում։ Փիլիսոփայությունը համակարգի գործում է հետևյալ կերպ, որ թանգանոց մեքենաները, մեծ մեքենաները, որ արդյունավետ աշխատեն, նեղ փողոցներ չմտնեն, անընդհատ զախած չանեն, չմաշնեն, որ վերջում էլ անընդհատ փող ուզեն։ Ասում է, այդ նեղ փողոցներով այդ մարդկանց հետևից մի հատ ավտո ուղարկեք փողեր, թող գնա այդ մարդկանց հավաքի Սիրուն, բերի մի հատ լեն փողոց, Տիգրան Մեծ, Ասունցի Դավիթի արձանի մոտ, այնտեղ արդեն լեն է, այնտեղից կնստեն մեծ Սիրուն ավտոն, կգնա։ Եթե իրանք գնում են հերթական նեղ տեղը, էլի քիչն է մի հատ լայն փողոցի վրա, կնստեն մի բան ու կգնան։ Մինչև 3 տեղ փող ունեն։ Երբ որ մենք բերում ենք սենց ապագնային պլաներ, դա նշանակում է մենք չենք գնալու լավ տեղ փողի։ Մենք ասում ենք, մենք էս վատ տրանսպորտային համակարգ անարդյունավետ ու սխալ աշխատող թողելու ենք մնա, ման ավտոբուսները տենալու ենք, ուրախանալու ենք, ասում ենք, ջան ուրախություն, ախպեր, դե հիմա մենք ոնց դուրս գանք մեր քաղաքացուն, ասենք, այս մանը վատ բան է, Սիրուն ավտոբուսը նրա տեսս գազելի կողքը մանը հրաշք է։ Չէ, մենք քաղաքացուն պետք է ասենք, հարգելի քաղաքացի, Երևան քաղաքին հարկավոր է ընդամենը 57-10 մետրանոց ավտոբուս։ 57-ից ավելը արդեն անիմաս ծախս է, ավելորդ ծախս է, կամ հլը պետք է մի հատ հասկանանք, այդ ով այդքան գիտելիք ունի, որ միջազգային խորհրդատուի հետ առանց բանի ինքնուրույն որոշել է, որ 18 մետրանոց ավտոբուսը փոխարինում է 12 մետրանոցով, որովհետև այդ 18-ը 12 մետրանոցով մենակ տարողունակության հարց չի։ Շատ հետաքրքիր բան բերեմ վիճակագրություն։ Ամեն ինչը կրճատվում է, ամեն ինչի կրճատվելու պարագայում, երբ որ շարժակազմերի քանակը կրճատվում, երթուղիների քանակը կրճատվում, կանգառները գործող 834-ի փոխարեն դառնում են 1181, այսինքն կանգառների թիվը ավելանում է։ Ու երբ որ միջազգային խորհրդատու մասնագիտական հայացքով է գալի արդյունքը, ինքը դաժե կանգառի չափորոշիչն է տալիս։
գնում մտնում է փողոցը նայում է, ու մենք չենք քննարկում ամբովանդակ ու դատարկ, թե արդյոք պետք է ավտոբուսների համար գիծ տալ, թե չտալ։ Հլը գնանք մի հատ դնենք, մասիվ մի գիծը տանք, սպիտակացնենք, հասկանանք արդյունավետ է աշխատում, թե չէ։ Բնականաբար մի գծի պարագայում արդյունավետ է աշխատում, ինչը որովհետև նույն մեքենաները, նույն շարժակազմերը շարունակում են նույն փողոցով երթևեկել։ Դու պետք է տրանսպորտային համակարգը բարեփոխես, փողոցում 10 հատ վեղկավոր ավտոեր աշխատում, այս 10 հատը դառնա 8 հատ, որ այդ 8 հատը են գծով գնա, թե չէ դու 10 հատը թողել ես 10 հատ, բայց գիծնել նեղացրել ես, է պարտքի որ անասունավետ աշխատելու։ Տրանսպորտային համակարգը պետք է բարեփոխվի, որ աշխատի։ Շարժակազմերի թիվն էլ նվազելու պայմաններում կանգառների չափերն է փոխվում, երբ որ դու կանգառը նախատեսում ես, որ ինքը պետք է 2 շարժակազմ կանգնի, կամ կանգառը նախատեսում ես, որ այս կանգառով անցնելու է մենակ մի հատ 18 մետրոնոց ավտոբուս, նույն կանգառում 2 ավտո իրար հետ կանգնում չի անելու, կանգառը չափորոշիչ է, լրիվ փոխվում է։ Ամեն անգամ, երբ որ այս ոլորտում արվում է մի հատ բան մեջտեղից, այդ նշանակում է մենք հերթական անգամ հետ ենք մնում այն բանից, ինչը պետքա դրածել 18 թվին։ Այսօր շատ քչերն են հիշում, ներողություն եմ խնդրում, կարող է մի քիչ երկար լինի, ասեմ ձեզ, Վրաստանի օրինակը շատ բերում են, 17 թվին շատերը համարում են ելակետային տվյալներով Վրաստանից ավելի լավ վիճակ ունենալ, ինչու՞, որովհետև Վրաստանը լավ շարժակազմերը բերել էր, հետոնոր մտածում էր ցանցը բարեփոխելու մասին, այդ շարժակազմերը մաշվում էին, մեր դեպքում լավ ցանցը տված էր, ասում էին լավ ցանցի մեջ բերեք, միանգամից լավ շարժակազմը մցրեք, որ այդ շարժակազմը չմաշվի վատ ցանցի տակ աշխատելով, այսինքն ելակետային տվյալը դեֆակտո ավելի լավն էր դառել, քան Թիֆլիսի ելակետային տվյալը, որտեղ ընդեղ անարդյունավետ ցանցը աշխատում էր, երբ որ մենք օրինակը բերում ենք։ Այսօր աշխատում է ելեմ կրկնում սխալ ինքնարժեք, ու այս գնային պլան, երբ որ մենք բերում ենք, այսօր ընդունում ենք, դա նշանակում է, ինչ ենք ասում, մենք ասում ենք մոռացեք այդ լավ բանը, այդ լավ բանը դուք երկար ժամանակ չեք ունենալու, որովհետև այդ լավ բանը ուղևորա փոխադրում կա ելեմ կրկնում 4 տրանսպորտով, այսինքն որ մենք ասում ենք 400 դրամ տվեք, ինքը 400 դրամ պետք չտա, ինքը A գետից B գետ հասնելու համար պետքա վճարի 1 ուղևորա փոխադրման գին, փիլիսոփացունը տենց աշխատում, ճիշտ է ինքը 4 հատ է նստում, բայց ինքը մի հատ է գնում, ինքը 4 հատ չի գնում, ու կապ չունի դու մոտիկն ես գնում, թե հեռուն ես գնում, հա կարող է վճարային համակարգը վերջում գա ժամի, որ 5 րոպե նստողը 50 րոպե նստողի պես չգնա, բայց մենք որպես ցանց մարդուն ասում ենք դու սրանից հետո Երևանից կվարտալ, հասնելու ես 4 տրանսպորտով, ու կրակը չի ինքը 4 հատ հիմա առնի, 4 հատ հետո կամ վերջի վարանդ գնա տարեկան առնի, խի պետք է տարեկան առնի, սա մի չդերա, այդ եմ ասում, դա ձերը հիմիկվա սխալ համակարգի տրամաբանական շարունակությունն է, նմանատիպ փոփոխություններ բերել նշանակում է թողել ուժի մեջ մնա այն տրանսպորտային սխալ աշխատող ցանցը, որը այսօր աշխատում է։ Ես այն կարծիքին եմ, որ բոլորը պետք է լծվեն մի բանի, քաղաքային իշխանություններին բացատրել, ինչ արա չեք արա, սխալներն էլ ընդունեք, գիծը գծեք, ասենք սիրուն ասեք, կներեք սխալվեցինք, սկսում ենք զրոյից, սկսում ենք արագ այս ցանցը ներդնել, որովհետև որ դու գնում ես հիմա շարժակազմ ես բերում, քո առաջին պլանը մեր քաղաքում այսօր բացակայող 249 հատ 18 մետրանոց ավտոբուս է պետք, այս 18 մետրանոց ավտոբուս 240 հատ քանի չենք բերե, չենք կարա բարեփոխման մասին խոսանք, մենք գնում ենք էլի 8 մետրանոց ավտոբուս ենք բերում, որ լավ մանգանք փողոցները քանդենք, 8 մետրանոց ավտոբուս այսօր մենք կգտնենք, ավելի ընդ խորհրդատուն ասում է արանք դեկա կարա գազելով է գնաք, ոչինչ, հազար ներողություն ասում ձեր քաղաքի չիները չին գնի, որ բանում ծաղիկի փողոցում ավանի մինչև բան բուսաբանական այգու խաչմերու գազել աշխատում, աշխարը չի ավիվի, թողը տեղել այդ փուճուր ուղևորա հոսքը ապահովելու համար սիրուն էլեկտրո ավտոբուսները չգան աշխատեն, այդ ներքին ուղևորա փոխադրումները ոչ հիմնական գծեր, այդ սնուցող գծերի մեջ նայեք ինչ ճկուն բան կարա գտնեք, այժմ բերեք ցանցը ներդնելու համար էս ապե, երբ որ մենք չենք գնում, մենք առաջնորդվում ենք սխալ հոսքին, հակառակ ենք գնում, ունենալու ենք սխալ ինքնարժեքներ, սխալ լուծումներ և ի վերջո շարունակելու ենք ունենալ սխալ մոդել։ Էլի եմ կրկնում, քչերն են այսօր հիշում 18 թե 19 թիվներ, Նիկոլ Փաշինյանը զանգել էր Հայկ Մարությանն, ասում էր տրանսպորտի խնդիրը խի՞ չի լուծվի, դե ժամանակ երևի Հայկ Մարությանը նոր էր կարդաց այդ փաթեթները, ասում էր դե այդքան հեշտ չի լինի դնել, երկուսից մինչև 4 տարի կարատևի, որ այդ մենք միջազգային խորհրդատուի տված ցանցին կանք, ի՞նչ 4 տարի, 6 տարի,
քաղաքային իշխանությունները տոչացեն Հայկ Մարությանը ինքնակրում դրա պատասխանատվությունը, որովհետև ավականում մեծամասնություն էին, ավականներով էլ քաղաքապետին ասեցին, գնահատում մենք մեր քաղաքական ծրագիրը քաղաքական թիմով իրականացնենք։ Ես հիմա խեմ հետ գնում, որ բոլորով հասկանանք, որ կարանք հետ չնայեն, միանգամից առաջ նայեն, բայց առաջ նայելու համար պետք է առաջի հերթին հասկանանք ինչն ենք արել սխալ։ Համար ոչինչ, այդ ոչինչը կարանք ասենք, բայց ոչինչը կարանք ասենք, եթե մենք այդ սխալը չենք շարունակելու։ Լինեմ անկեղծ, տրանսպորտային համակարգի թանկացումից հետո հանրային դաշտում, երբ որ նայել եմ, մեկ կամ երկու կարծիք ա եղել, որը սխալը չշարունակելու մասին եղել, մնացած բոլորի դիրքավորվածությունն ու դիրքորոշումը եղել ա այդ սխալը ինձ ձև շարունակեն։ Մեկն ասում է, եկեք այս սխալ ճանապարհը գնանք ջիպով, որովհետև դե փոսերը շատ են, լեղկավիկը կճարտվի, մյուսը ասում է, այս ճանապարհը եկեք գնանք լեղկավիկով, որտեղ արագ կգնանք, այսքան տարի գնացել ենք, ավտոն չի ճարտվել, հիմա չի ճարտվի։ Չի կարելի իմ սուբյեկտիվ ընկալումով այս ճանապարհով գնալ, ընդամենը պետք է հասկանալ մի բան, սխալն արել ենք, համայնք այդ բորշը եփել ա, համայնք այդ բորշը արագ թողուտի ու հնարավորինս կարճ, որովհետև այսօր այդ փողը, որ ինքը տալիս ա, ինքը այսօր ավել փող ա տալի։ Պայմանական ինքնարժեքը պետք ա լիներ 130 դրամ, այսօր 150 դրամ ա, ինքը այդ 50 դրամն ա տալի։ Մի ոչ շուտ կներեք, պետք ա ինձ անենք, որ 30-ը տա, 20-ը տա, 10-ը տա։ Դրա համար ինչ պետք ա ունենանք, օպտիմալ աշխատող ցանց, որտեղ ծախս արդյունավետ համակարգ ա գործում, այս ծախս արդյունավետ համակարգի ինքնարժեքը հաշվենք, ինքնարժեքը իմանանք, ֆիքսեցինք 140 դրամ, հետոնոր որոշենք այդ 140 դրամը ոնց ենք բաշխում, մեկը կհամաձայնվի, որ տուրիստի վրա թանկ հաշնենք, մեկը չի համաձայնվի, սա արդեն անձնական մոտեցումներ են, ի վերջո ինչ-որ մեկն էլ կորոշի, կամ մի քանիսը կորոշեն, ոնց լինի, բայց էականը և առանցքայինը մեկն ա, ոնց անենք արագ ունենանք այն ցանցը, որը մեզնից փող չի տանում, մենք անընդհատ այսօր յուղ ենք լսում ես, յուղ վառող շարժակազմի մեջ, ու հլը շահագործում ենք, ու հլը ուզում ենք կներեք, անվադողերը փոխենք, ոչինչ ասում ենք, մնացածը չենք կարում, բայց գոնե անվադողերը փոխենք, որ կանանք համակարգը աշխատացնեն։ Չէ, այս ավտոն ինչքան քշենք, այնքան մեր վրա թանգանստելու։ Ավելին ասեմ, այս մանները այսօր աշխատում են սխալ, այս մանը պետք ա գնա տարին 50,000 կիլոմետր, աշխատում ա 200,000 կիլոմետր, տարվա մեջ քշում ա 4 անգամ ավելի շատ, նշանակում ա ինքը մեզ ծառայելու ա ոչ թե 7-ից 10 տարի, այլ ծառայելու ա 3-ից 4 տարի, հետո վերջում բոլորը կդառնան մեղավոր, քաղաքացիները վատ են վերաբերվում պետական գույքին, այսինչ են անում, այսինչ են անում, վարորդը անբարեղ խիղճ էր, մյուսը կասի քաղաքի փոսերը չլսվեցիք, դրա համար եղավ, բոլորը մեղավորներ, մանկական բոլորը մեղավորներ կնշանակեն, ա ոչ պետք չի ասես ավտոն 200,000-ի գնացել ա 50,000-ի տեղը, բայց դելը մետ կներեք 10 տարվա վերացել, 10 տարվա կտրվածքով մեքենան պետք ա շահագործվի դեպակտո 500,000 կիլոմետր, այսօր 2 տարում ա ինքը շահագործվում է, է պարտի որ պետք է մաշվի, 10 տարվա տեսք ունենա 2 տարի հետո, մի քիչ էլ փոսերը, մի քիչ էլ մնացածը կդառնա այդ, հիմա մենք փոխանակ ասենք, ժողովուրդ դուք եք մեկ մերքել, եկել ենք ասում ենք ով ավել, ով պակաս, ով չի կարելի, ես ինքնարժեքերով այս թեմային գալ, պրոստը չի կարելի, ես ասում եմ պարզ բան, ներողություն եմ խնդրում, մի քիչ համեզ բան եմ ասում, մի քիչ էլ անհամեզ բան եմ ասում, բոլոր են մարդիկ, ովքեր ես տրանսպորտային համակարգից մի քիչ հասկանում են, դրսից էքսպերտ են, էքսպերտներին տվեք են ելակետային տվյալները, որոնք արդեն մեր համար միջազգային խորհրդատուն գծել տվել ա, հետո ասեք, թե մենք ինչ ենք այսօր քննարկում երկրում ունենալով այդ տվյալները, ես ձեզ ասում եմ, դիրքորոշումը հենց դիմացիները լսեք, մարդկային օրը մենք վատ ենք զգալու, որովհետև զուտ տրանսպորտային համակարգի փորձագետների հետ քննարկելու տեսանկյունից ամոթ այս թեմաներին, այս կետերից գալ, ուրիշ բան, երբ որ մենք սենց աղը սիրողական մակարդակի, ոչ էքսպերտային մակարդակի, ամեն մեկս ասում է ես կարծում եմ, մյուսը ասում է ես կարծում եմ, այդ ուրիշ ա, բայց հենց գալիս ես էքսպերտի մոտ, դու համարում ես, որ տենց կարծելը ամոթ է, հիմա մենք ես ամոթի վիճակից պետք դուրս գանք, հատկապես որ բարեբախտաբար ձեռներներիս տակ այդ մի միլիոն դոլարանոց փաստաթուղթը կա, թող ոչ մեկ իրան չդնի այդ էքսպերտի տակ, մեր երկիրը չունի այսօր մի միլիոն դոլարով թուղթ գրող մարդ, այդ մարդիկ դրսում էին, եկել են գրել են, այդ մարդկանցից խելոք երևալ պետք չի,
պետք է գլուխներս կախ, ասենք մենք կգնանք սովորենք, հույս ունենք 10 տարի հետո մեր երեխեքի մեջ է մնաց այս խելոք մարդ կլինի, կգան ասես խելոք գործանի։ Այսօր չունենք, գլուխներս կախ, պետք է վերցնենք փորձը։ Լավ, պարոն Պիպան, շնորհակալություն, թույլ տվեք ձեր երկարատև խոսքը։ Շատ լավ, դե լսեցինք ինձ թվում, հա, եւ այլոք էլ խոսելու իրավունք ունեն։